նման օրենքը հայտնվում է ընդհանրապես պատմությունը չիմանալուց, Հայաստանի սոցիալական և տնտեսական կյանքի պատմությունը չտիրապետելուց։ Կա հայ ֆիլմի հայտնի մի ֆիլմ, գեղարվեստական ֆիլմ, մեր բոլոր լավ արտիստներն են խաղում, ինչպես են գյուղերը դատարկվում, գյուղ դատարկել չի կարելի, մենք Եվրոպա չենք, որ ինդուստրիալիզացնենք գյուղը։ Բարև ձեզ բոլորին, ցավոք սրտի կխոսեն ամեն ինչից, բացի բուն օրենքի բուն բովանդը։ Հանգիստ նստի տեղդ, հանգիստ նստի, այ քեզ բան։ Հանգիստ նստի քեզ բան։ Աղմուկը թողեք, աղմուկը թողեք։ Հանգիստ նստի տեղդ, հանգիստ, հանգիստ, վունդերկինդ, հանգիստ նստի տեղդ։ Միջմանը կխոսակ, հիմա վախտի չէ։ Երբ եք ուզում ունենք։ Շարունակեք, պարոն Այվազյան։ Ես ազվերինի կերազներին հանգստացրեք, հա՞։ Թե չո ես կհանգստացնեմ, սկսեմ թակարդը։ Արիլը։ Լավ, լավ, վերջ, վերջ։ Վերջացրեցինք ամեն ինչ, հարցը դնում եմ քվեարկության։ Քվեարկություն։ Hey, Paul, I'm going to go.